Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ուրեմն այս ուշ գիշերին, մեզ մոտ ուշ գիշեր է, բայց քանի որ ես շատ զանգեր եմ ստանում աշխարհի բոլոր Սփյուռքի համայնքներից, ինչպես նաև իմ սիրելի համայնքից, որոնք անհանգստանում են, կարծելով որ ինձ հետ ինչ-որ բան է պատահել, որ ես չեմ լայվ դուրս գալիս, ես որոշեցի, որ լայվ պետք է անեմ եւ շատ հարցերի պատասխաններ պիտի տամ իմ եւ իմ թիմի տեսակետը։ Ուրեմն նախ առաջին ուզում եմ ասեմ, որ ես մարդ եմ եւ նույնպես կարող եմ ունենալ իմ ստրեսային իրավիճակները կատարվածից եւ ինձ հնարավորություն տալ հոգեբանորեն պատրաստվել այն ամենը ընդունելուն, ինչ կատարվեց։ Եվ շատ եմ տեսնում իմ էջում, քանի որ ունեմ շատ հետևորդներ եւ ընկերներ, որոնք կորցրել են հարազատների, ինչպես նաեւ ունեմ ընկերներ, որոնք կորցրել են իրենց որդիներին, հարազատներին, Սփյուռքում իմ համայնքում ճանաչում շատ մարդկանց, որոնք այսօր հարազատներ են կորցրել, ինչպես նաեւ Սփյուռքից եկած գամավորներից։ Ես ցավով եմ նայում ինչ է կատարվում այսօր Հայաստանում, Եռաբլուրում եւ իմ հոգին տակն ու վրա է լինում։ Ես նաեւ 2 գիշեր առաջ տեսա ռազմագերիների հետ կապված մի քանի վիդեոներ եւ այնպես էի ես գոռալով լացում, որ հաջորդ օրը իմ հարևաններն են եկել ինձ հարցնելու, թե ինձ հետ ամեն ինչ կարգին է, թե չէ։ Ու եթե ես եմ այս վիճակի մեջ, այսպիսի ստրես ստանում, պատկերացնում եք ինչ այսօր կատարվում Հայաստանում։ Եվ ցավալի է, որ մենք խորը եւ ճիշտ չենք գնահատում մարդկանց հոգեբանական վիճակը, վերադարձող զինվորների հոգեբանական վիճակը եւ այն մթնոլորտը, որ այսօր կա Հայաստանում։ Ես ցավակցում եմ բոլոր իմ ընկերներին, իմ հետևորդներին, իմ համայնքի ներկայացուցիչներին, ովքեր հարազատներ են կորցրել, ես ձեզ հետ կիսում եմ ձեր ցավը, կիսում եմ նաև անհանգստություններ այն բոլոր մարդկանց, ովքեր այսօր գերիներ ունեն եւ ազերբայջանական սայթերում անընդհատ վիդեոներ են ման գալիս փնտրելով իրենց հարազատներին։ Ես ուզում եմ իմանաք, որ ես աղոթում եմ ձեզ համար եւ իմ թիմը, մենք անընդհատ աղոթում ենք ձեզ համար, որովհետև Հայաստանն այսօր վիրավոր է, որովհետև Արցախը այսօր վիրավոր է եւ Սփյուռքը այսօր վիրավոր է։ Եվ մենք բոլորս մի ընտանիք ենք, որն ունի մի մեծ ողբերգություն եւ ցավ։ Եվ առաջին հերթին դա մարդկային կորույսն է, հետո հայրենիքի։ Նորից ցավակցում եմ ձեզ, սիրելի իմ հայրենակիցներ, ձեր կորուստի համար եւ ցանկանում եմ, որ Աստծո մխիթարությունը լինի ձեզ հետ, բոլորիս հետ, որպես հասարակություն։ Այս ասելով ես նաև ցավ եմ ապրում։ Ինձ համար նաև մեկ այլ ողբերգություն կա, որ ես տեսնում եմ։ Ես պատմության մեջ շատ եմ կարդացել դավաճանությունների մասին, որ կատարվել է հայ ազգի մեջ, եւ ես չէի պատկերացնում, որ ես կապրեմ ու կտեսնեմ այդ օրը, որ ես կտեսնեմ իմ հայրենիքի կորուստը եւ դավաճաններին, որոնց մասին ասում են։ Ես որպես հայ ամաչում եմ եւ սաստիկ ցավ եմ ապրում եւ դա ինձ համար ողբերգություն է տեսնելով մարդկային որակի այսպիսի անկում։ Եվ տեսնելով քաղաքական այս գզվռտոցը ավելի եմ հիասթափվում։ Եվ դրանով է կապված թվում է թե իմ երկարատև լռությունը, որովհետև ես դա հասկանալ չեմ կարողանում։ Նախ միջ անցնեմ քաղաքական գզվռտոցին, ես ուզում եմ անդրադառնալ մեկ այլ հարցի, որ համայնքում լսել եմ իմ ու իմ թիմի հետ կապած հիմնադրամի համար հավաքած մեր գումարի համար։ Ես ուզում եմ բացատրեմ, սիրելի հայրենակիցներ, մի կողմ դնելով ձեր իրոնիան գրածների մեջ կամ խոսքերի մեջ, ես չեմ ուզում տրվել էմոցիաներին եւ չարակամությամբ պատասխանեմ այս ողբերգական իրավիճակում, որ մեր ազգը գտնվում է, ես ուզում եմ ձեզ բարի պատասխանել այդ ձեր հարցերին եւ ասել,
որ մեր հանգանակության ժամանակ բոլոր փոխանցված գումարները, ովքեր որ փոխանցել են, միանգամից գնացել է հիմնադրամին եւ նրանք ստացել են դրա հավաստագրերն ու confirmation-ները։ Իսկ այն մարդիկ, որոնք շատ եզակի էին, ես մատից վրա կարող եմ հաշվել այդ մարդկանց, որոնք եկել մեզ քյաշ են տվել կամ չեք, այնտեղ գտնվել է հայկական հիմնադրամի ներկայացուցիչ Ազին, որը տեղում մուտքագրել է այդ գումարները եւ վերցրել է այն, տարել է եւ դրել է իրենց բանկի հաշվի մեջ։ Մնացած հարցերով խնդրում եմ դիմեք հիմնադրամին։ Ես չգիտեմ հիմնադրամը ինչպես այդ գումարները ծախսել, որտեղ է ծախսել, մնացած մանրամասներին կամ Ազին հավաստիանալ, որ մենք նրան տվել ենք այդ գումարները, խնդրում եմ այդ հարցերով զանգեք Հայաստանի համահայկական հիմնադրամ, քանի որ այնտեղ կապ չունեմ, չեմ ներկայացնում նրանց, չեմ աշխատում այնտեղ եւ ինֆորմացիա չունեմ։ Եվ ինչպես նաեւ թվեր են շրջանառվում, որոնք իրականության չեն համապատասխանում, մենք հրապարակել ենք կոնկրետ թիվը, խնդրում եմ նայեք այդ վիդեոները եւ դուք կտեսնեք։ Հարցնում են ինձ ինչ է պատահելու հիմնադրամի գումարների հետ, ես անկեղծ ասած չգիտեմ։ Բայց ես գտնում եմ, որ Հայաստան այսօր շատ կարիք ունի այդ գումարների։ Վերադառնում են մեր զինվորները, որոնք ունեն բժշկական կարիքներ, մենք ունենք գաղթականներ, փախստականներ, մենք ունենք որբացած զինվորների երեխաներ, ընտանիքներ կովիդից տուժած, այսօր չքավորության եզրին հասած։ Մեր երկիրը այսօր սարսափելի իրավիճակում է հայտնվել մի կողմից COVID հիվանդության համար, մյուս կողմից պատերազմը եւ նաեւ հիմա ներքին խմորումները։ Եվ ես կարծում եմ, որ մեր հայրենիքի անհրաժեշտ են այս գումարները եւ ովքեր որ հիմա ինձ հարցնում են, որտեղ փոխանցենք մեր հավաքած գումարները կամ դեռ հավաքում են Սփյուռքում գումարներ, ես նրանց բոլորի խորհուրդ եմ տալիս 1000+ ուրեմն .am կայքը, որը հենց նախատեսված է զինվորների եւ նրանց ընտանիքների, նրանց կարիքների համար։ Հիմա քաղաքական իրավիճակի մասին։ Ահա որ ցավալի է ինձ համար տեսնել, որ այսօր սև ժապավենով կապված Հայաստանում աթոռի գզվրտոց է գնում։ Առավել եւս ցավալի է տեսնել, որ դա արվում է այնպիսի մարդկանց կողմից, ովքեր որ այդ դիրքերում չեն էլ եղել, երբեք չեն գնացել։ Մենք պարտվել ենք պատերազմում, բայց ինչպես մեկը գրել էր, ես դրել էի մեջում, մենք նոր չենք պարտվել։ Մենք 30 տարի է պարտվում ենք այս պատերազմում։ Պարտվում ենք, որովհետև մենք պարտվել ենք Սփյուռքում, պարտվել ենք Հայաստանում, պարտվել ենք Արցախում, պարտվել ենք, որովհետև չենք բռնել կաշառակերի ձեռքը, որովհետև ընտրությունների ժամանակ գումարով քվեարկել ենք կամ տեսել ենք մեր ծանոթներին, որոնք գումարով քվեարկում են եւ ճնաց չենք հանձնել իրավապաշտպաններին։ Պարտվել ենք, որովհետև դիպլոմով, փողով դիպլոմ ենք գնել։ Մենք տապալել ենք կրթական համակարգը։ Փողով բանակից ենք ազատել մեր հարազատներին, մեր տղաներին։ Տապալվել ենք մենք ռազմաճակատում։ Լսում եմ այսօր դավաճանցյան դեպքերի մասին, որոնք են զինվորներն են բարձրաձայնում ու ես ամաչում եմ։ Ես ամոթից գետինը կմտնեի նայելու այդ տղաների աչքերի մեջ, որովհետև նրանք ականատես են եղել այսօր հասական պահի այնպիսի մի ազգային բարոյա հոգեբանական անկման, որ ուղղակի սարսափելի է պատկերացնել։ Մեկը գրել էր, որ մեզ մեջքից էին կրակում։ Մեկը գրել էր, որ դիրքերն էին հանձնում, հրամանատարներն էին փախում։ Ես շոկի մեջ եմ, անկեղծորեն։ Ու ես պատկերացնում եմ այդ մարդիկ ինչպիսի դժոխքով են անցել, տեսնելով այդ ամենը։ Եվ ոչ միայն դա, այլև այն պատերազմը, որ մղվեց հայ ազգի դեմ, որը եզակի էր իր տեսակի մեջ։ Ամեն տեսակ արգելված զենքերով, ահաբեկիչներով ու ՆԱՏՕ-ի երկրորդ անգամ պետության կողմից ռազմական եւ խորհրդատվական օգնությամբ։
Մենք պարտվել ենք այս պատերազմում։ Որովհետև տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ասել են, որ նա պիտի կարտոշկա ուտի, որ կոշիկները նրա վրա պիտի սրբեն, նախկին իշխանության ներկայացնող անդամները։ Եվ այդպիսի հոգեբանությամբ քաղաքացին այսօրվա կամավորն էր, այսօրվա աշխարհազորն էր։ Մենք պարտվեցինք այս պատերազմում, քանի որ չկարողացանք համախմբվել։ Չկարողացանք երկրում արդարություն հաստատել, քանի որ դատավորները, ոստիկաններ, ուժային կառույցները կաշառքներով հարցեր լուծեցին տարիներ շարունակ, ու մինչև հիմա անարդարություն է եւ ոչ մի մեղավոր չի պատժվում։ Մենք այս պատերազմը պարտվեցինք բոլորս, անխտիր բոլորս։ Մենք պարտվեցինք նաեւ Սփյուռքում։ Մենք հասկացանք, որ մեր լոբինգը զերոյի կետի վրա է, զերո, որովհետև մենք օգնություն չստացանք ոչ մի պետության կողմից, ում դուռն էլ որ ծեծեցինք, փակվեցին մեր առաջ։ Երբ որ այստեղի լոբիստական կազմակերպությունները, որոնք ունեն կոնտակտներ տարբեր հեռուստաընկերություններում, չկարողացան նրանցից ռեպորտաժներ կորզել Արցախի իսկական իրադրության մասին, եւ դա ստիպված արեցին համայնքները այդ շենքերը փակելով եւ նրա ասֆալտների վրա քնելով, որովհետեւ մեր լոբինգը զերո կետի վրա էր։ Մենք պարտվեցինք Սփյուռքում։ Մենք պարտվեցինք Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ։ Խայտարակ պարտվեցինք, որ ագրեսոր երկիրը կարողացավ մեզ ներկայացնել ագրեսոր եւ իր կատարած պատերազմի war crimes, պատերազմական հանցագործությունները ներկայացրեց որպես մերը։ Եվ որ արդեն մեզնից շուտ առաջ ընկած դիմել է Եվրոդատարանին մեզանից կոմպենսացիա պահանջելու համար։ Մենք պարտվել ենք մեր արտաքին քաղաքականության մեջ։ Մենք պարտվել ենք ամենուր, եւ դրա մեղավորը ինչ որ անձինք չեն, այլ մենք բոլորս, անխտիր բոլորս, Սփյուռքում եւ Հայաստանում եւ Արցախում, եւ այս ամենը մեր պառակտման շնորհիվ, որ ազգային ողբերգություն է, ցավ։ Ես դրա համար եմ սգում արդեն քանի օր, որովհետև մենք ունենք այսպիսի հոգեբանական անկում, բարոյական անկում։ Ինչ անել հիմա։ Ինչ կատարվեց։ Մեզ չօգնեց ոչ ոք, ահա ինչ կատարվեց։ Եվրոպան իր աչքերը փակեց մեր երկրում կատարվող մարդու բոլոր տեսակի իրավունքների ոտնահարման վրա, պատերազմական հանցագործությունների վրա։ Ամերիկան փակեց իր աչքերը։ Ես մինչև հիմա հիշում եմ Պոմպեոյի խոսքերը, որ ասաց Armenia is a dead real state։ Մեռած անշարժ գույք է Արմենիան։ Այսինքն ինձ համար ահա որ ցավ էր հասկանալը, որ մենք ուղղակի էմոցիոնալ ու դրամատիկ ազգ ենք, ու մենք ուզում ենք, որ մեզ բոլորը սիրեն, որովհետև մենք առաջին քրիստոնյա ազգն ենք ու լավ ժողովուրդ ենք, որովհետև մենք մեղք ենք, մեզ պիտի փրկեն, պիտի ճանաչեն մեր ցեղասպանությունը։ Եվ հանկարծ պարզվեց, որ ոչ մեկին դա պետք չէ, որ մենք ընդհանրապես մեռած անշարժ գույք ենք։ Որովհետև մենք հետաքրքրություն չենք ներկայացնում ոչ Ամերիկայի, ոչ Եվրոպայի համար, որտեղ մենք նրանց տալիք չունենք ոչինչ։ Ցավոք աշխարհի դրվածքներն են այսպեսին այսօր, որ մենք մարդկային իրավունքները եւ կյանքերը արդեն չունեն արժեք։ Եվ արժեք են այսօր համարվում ընդերքային հարստությունները, իշխանությունը եւ ստրատեգիական ուրեմն տարածքները։ Բախտի բերմամբ ուղղակի մենք ստրատեգիկ, այսպես ասած, շահերի համընկնում ունեցանք Ռուսաստանի հետ, որն էլ կանգնեցրեց այդ մսաղացը։ Մենք հասկացանք, որ մենք պարտվել ենք պատերազմում, քանի որ էմոցիոնալ ենք առաջնորդվել։
Որովհետև մեզ թվացել է, թե մեզ սիրելու են, որովհետև մենք քրիստոնյա ենք, ու առաջին քրիստոնյա ազգը։ Եթե մենք դիվանագիտությունը մենք հենց այդպես ենք դասավորել։ Մենք պարտվել ենք պատերազմը, որովհետև ճիշտ չենք գնահատել մարդկային բարոյական անկումը ամբողջ աշխարհում։ Որ ճիշտ չենք գնահատել, որ հիմիկվա պատերազմները ռազմական մարտիկի ոգևորության գիտելիքի մեջ չէ, այլ ռոբոտների, որ մեր երեխաները կռվել են երկաթի եւ ռոբոտների դեմ, որոնց դեմ անհնար է կռվելը։ Ինչպես կարող է մարդը գլուխը պատին տալով քանդել պատը։ Անհրաժեշտ է մուրջ ստեղծել, որպեսզի քանդվի այդ պատը։ Եվ մենք պարտվել ենք այդ պատերազմում։ 30 տարի շարունակ ոչ մի տեսակ զենք մենք չենք արտադրել։ Այնինչ Իսրայելը արտադրել է եւ այսօր թելադրող երկիր է դարձել։ Ունենալով նույն աշխարհագրական դիրքը, ինչպես Իսրայելը այսօր, շրջապատված մուսուլմանական եւ թշնամի երկրներով, Իսրայելը ազգ բանակ է դարձել, որտեղ նույնիսկ կանայք են ծառայում եւ այնտեղ բոլորը գիտեն զենք բռնել եւ ռազմագիտություն, իսկ մենք մշակույթ ենք ստեղծել, կամ տապալել, մենք այդտեղ էլ ենք պարտվել։ Մենք պարտվել ենք բոլոր ոլորտներում, որովհետև ճիշտ չենք գնահատել իրավիճակը, որովհետև 30 տարի ունեցել ենք ապիկար իշխանավորներ, որոնք զբաղվել են թալանով, հարստանալով եւ չեն մտածել ժողովրդի մասին։ Ես խոսում եմ եւ նախկին եւ ներկա իշխանության մասին։ Եվ ցավոք դրանից տուժել են միայն մեր խեղճ ու կրակ ժողովուրդը։ Ես քանի օր է մենք մեր թիմով նստում, դնում ու վեկալում ենք, ինչ կլներ եթե, ինչ կլներ եթե, ինչ կլներ եթե, եւ գալիս կանգնում ենք մի կետի, որ մենք բոլորս պարտվել ենք, բոլոր ոլորտներում։ Եվ շատ բան կարող էր արվել, խուսափելու այս ողբերգությունից, բայց չի արվել։ Ու չի արվել ոչ թե 1 տարի, ոչ թե 2, ոչ թե 3, ոչ թե 5, ոչ թե 10, այլ 30 տարի։ Իսկ մեր թշնամին միջև ատամները զինվել է։ Իսկ մեր թշնամին դպրոցներում հայերեն է սովորեցրել այսօրվա համար։ Իսկ մեր թշնամին իր ժողովրդի մեջ ատելություն է սերմանել գազան արտադրելու համար։ Դրա համար էլ մենք պարտվել ենք։ Հիմա ինչ ունենք։ Հիմա ունենք հազարավոր զոհեր, հիմա ունենք հազարավոր վիրավորներ, հիմա ունենք հազարավոր փախստականներ, որբեր, տնավեր մարդիկ, բայց արի ու տես, որ մենք երկիրը ներքին ցնցումների ենք տանում քաղաքական եւ մի կատարյալ գզվռտոց է գնում։ Հաշվի առնելով այս ամենը, ինչ է կատարվում։ Այսօր ենք հասել։ Այսօր տերորիստներ են լցվում Արցախի, Ադրբեջանի գրաված հողերի վրա։ Տերորիստների ընտանիքներ են այնտեղ տեղափոխվում Էրդողանի թեթև ձեռքով։ Այսինքն գալիս են մեր քթի տակ, հենց Սյունիքի մարզին կպած։ Գալիս լցվում են Իրանի սահմանին։ Այսօր Էրդողանը զորք է տեղավորում Հայաստանի հետ սահմանում եւ Իրանի հետ սահմանում։ Իրանն է զորք տեղավորում այդ նույն սահմանում։ Այսօր Ռուսաստանի խաղապահներն են գտնվում Արցախում։ Եվ Ռուսաստանը Եգիպտոսի հետ կատարում է ռազմածովային զինավարժություններ։ Այսինքն այն սուրը, որ կախված էր Արցախի գլխին, կախված է Հայաստանի գլխին հիմա։
Բայց դե արի ուտես, որ մեր քաղաքական ղեկավարները զբաղված են սեփական անձերի հետ սեփական հաշիվներ մաքրելու մեջ եւ քաղաքական ցնցումների են տանում երկիրը, որ միչև հիմա այս պատերազմից նույնիսկ մարդկանց արժեքները չփոխվեցին եւ փոխանակ նայեն ու ասեն արդեն այս սուրը մեր կոկորտին է հասնում, մտածում են թե ում տապալեն, ում տակից աթոռ տանեն։ Ես ցավում եմ ու ամաչում եմ այս ամենի համար։ Մենք այսօր ունենք խնդիր եւ այն geopolitical խնդիր է, ավելի մեծ է, քան մեր երկրին վերաբերվող։ Եվ այն գալիս է մեր տարածաշրջան, ու փոխանակ մենք միավորվենք, փոխանակ մենք ձեռքի տանք, մտածենք խնդիրների մասին, ինչպես լուծենք այս գոյացած հարցերը, մենք ինչի մասին ենք ախր մտածում։ Ու ինձ համար ցավալի է տեսնել, որ այս ամենին խառնվում է Սփյուռքը։ Չէ՞ որ մենք Սփյուռքում էլ ենք պարտվել։ Էն էլ խայտարակ ձևով ենք պարտվել։ Հիշեք, երբ որ դուք մատ եք տնգում մեկի վրա ու ասում եք դու մեղավոր եք, հիշեք 3 մատ կա, որ քեզ է ցույց տալիս։ Մենք բոլորս մեր մեղքի բաժինը ունենք այս ամենի մեջ։ Հայաստանցի ես որպես սփյուռքահայ ինձ պահելու եմ չեզոք դիրքում։ Քանի որ սա օրհասական պահ է վերաբերվում է միլիոնավոր մարդկանց, որոնք այսօր ապրում են Հայաստանում եւ Արցախում, եւ ես շատ քիչ տեղ ունեմ որևիցե բան ասելու այս իրադրության մեջ։ Եվ կարծում եմ, որ ցանկացած սփյուռքահայ իրան հենց այդպես էլ պիտի դրսևորի։ Սփյուռքը շատ մեծ բան արեց, բայց արդյոք ամբողջ Սփյուռքը արեց։ 10 միլիոն ժողովրդով 170 միլիոն դոլար հավաքեցինք։ Ինչ որ բան չարվեց, չէ՞։ Որովհետև ամեն մեկին 17 դոլար է բաժին ընկնում։ Հիմա կասենք հազարավոր դոլարներ են հավաքվել եւ այդ գումարները ավելի շատ են, քան ասվում են, թող լինի 500 միլիոն։ Թող լինի մարդա 50 դոլար։ Եվ այո, իմ աչքի առաջ մարդիկ հազարավոր դոլարներ են ներդրել եւ հավաքել այս ընթացքում։ Բայց եղել են մարդիկ, որոնք ընդհանրապես չեն մասնակցել եւ ասեմ ավելին, նույնիսկ գաղափար չեն ունեցել ինչ է կատարվում Հայաստանում։ Ում մեղքն է դա։ Սփյուռքի։ Որ այս մարդիկ դուրս են մնացել ամեն տեսակ ծրագրերից։ Եվ չեն իրազեկվել, եւ չի խոսվել հայրենիքի կարևորության մասին եւ այս օրհասական պահի մասին, որ այսօր ապրում էր Հայաստանի Հանրապետությունը։ Եվ այսօր կանգնել Գլենդելի կենտրոնում եւ գոռալ ոչ մի թիզ հող Հայաստանի դրոշը բռնած, առնվազն անմտություն է, որովհետեւ ոչ մի թիզ հող տվողները հենց նույն Սփյուռքից այդ նույն կամավորները առաջնագծում են եղել եւ կռվել են Հայաստանի իրենց եղբայրների, Արցախի իրենց եղբայրների եւ քույրերի հետ։ Եվ հիմա կանգնել, կուսակցական ինչ-որ ժողովներ անել, Հայաստանի Սփյուռքի ամենամեծ համայնքներից մեկում, որի մասնակիցները 200 հոգի են եղել, եւ այդ կուսակցական 200 խումբը այդ երբ դարձավ ամենամեծ համայնքի բազմաշատ մարդաշատ ցույց ընդդեմ իշխանության։ Եվ ինչի այս ինֆորմացիան հենց այդպես էլ արտատպվեց մամուլում, ներկայացնելով ամբողջ մի մեծ համայնք, որտեղ ընդամենը 200 հոգի են այդ ցուցանողները։ Այդ երբ դարձան 200 հոգին այս մեծ համայնքի ներկայացուցիչները։ Եվ ինչի համար է արվում այս միսինֆորմացիան։ Ինչ իրավիճակ ստեղծելու համար։ Եվ հիմա Սփյուռքի բռնած տարբեր տեսակետ, թե կողմ, թե դեմ,
Բենզին է լցնելու արդեն այրվող կրակի վրա եւ այն այրելու է։ Այրելու է մեր պետականությունը։ Եվ ցնցելու է նրա հիմքերը, որը մեզ ամենակիչն է այսօր պետք։ Ամենակիչը։ Որովհետև այսօր մեր երկրի վրա ծառացած է նույն վտանգը, ինչ որ կար Արցախում։ Սփյուռքահայը պիտի լինի նեյտրալ դիրքում։ Կարա ունենա սեփական կարծիք։ Բայց պիտի պահի հանգստություն, սառնասրտություն եւ ձևավորվի Հայաստանին օգնելու համար։ Այն համակարգը, որ գործել է Սփյուռքում, տարիներ շարունակ, տասնյակ տարիներ շարունակ չի գործում։ Մի քանի ընտանիք օգնելով, մի քանի դպրոց սարքելով, մենք Հայաստանին չենք օգնում։ Եվ Հայաստանի Հանրապետության վերաբերմունքը Սփյուռքին նույնպես պետք է փոխվի, որովհետև Սփյուռքը միայն ֆինանսապես չէ, որ կարող է օգնել Հայաստանին, այլ իր կրթությունով, իր գիտելիքներով, իր տաղանդներով, իր բանիմաց մարդկանցով եւ ռեսուրսներով։ Ինչու այսօր Հայաստանի Հանրապետության կառավարության մեջ ներգրաված չեն Սփյուռքի տարբեր համակարգերում աշխատող եւ փորձառու մարդիկ։ Մենք բավականին ռազմական գիտությունից հասկացող մարդիկ ունենք, գեներալներ տարբեր երկրներում, տարբեր բանակներում։ Կառավարական օղակներում ունենք մարդիկ, քաղաքականության բանիմաց, արտաքին քաղաքականության մեջ ներգրաված, համակարգը ճանաչող, ամեն ինչ հասկացող մասնագետներ, կրթության ոլորտում, բժշկական ոլորտում, ռազմաինժեներական ոլորտում։ Ինչու չկան այդ մարդիկ այսօր կառավարության մեջ։ Ինչու 30 տարի որևիցե ծրագիր չի ստեղծվել Սփյուռքին ներգրավելու հայրենիքի հզորացման գործին։ Եվ ուր է մնացել ազգ բանակ, որևիցե ծրագիր մշակվել է։ Որևիցե ձևով կանանց ներգրավել են ռազմական գիտության մեջ, որ այսօր ոչ թե 2 շաբաթով կանանց տանեին դաշտերում վազացնեին զենքը տային ու ասեին գնացեք կռվեք, այլ նրանք պատրաստված լինեին տարիներ շարունակ եւ սա կրեր մասսայական բնույթ, որ լիներ ազգ բանակ բառես բուն իմաստով։ Ինչու չեն կատարվել այս ծրագրերը։ Հիմա հեշտ է մեկը մյուսին մեղադրելը, բայց մենք բոլորս ենք մեղավոր։ Բոլորս անխտիր, եւ Արցախը, եւ Հայաստանը, եւ Սփյուռքը միամուռ բոլորս մեղավոր ենք այս պարտության համար։ Լսում եմ Արմեն Սարգսյանի հայտարարությունը, որտեղ ասվում է, որ պահանջում է վարչապետի հրաժարականը։ Ու ինձ համոտ հարց է ծագում. իսկ դուք երբեք գրելու ձեր հրաժարականը։ Որովհետև ինձ համար հետաքրքիր է, որպես կողմնակի անձ, որ ուղղակի նայում է, թե ինչ է կատարվում Հայաստանում, ինչ էր անում երկրի նախագահն այս 40 օրվա ընթացքում։ Եթե երկրի նախագահն տեղյակ է լինում կատարված համաձայնագրից միայն մամուլից, ուրեմն նա ապիկար քաղաքական գործիչ է։ Իրականությունից կտրված։ Ու եթե նրա շուրջը պիտի հավաքվի հիմիկվա ժամանակավոր իշխանությունը, վայ իմ ազգին։ Վայ իմ ազգին։ Իսկ եթե նա այնուամենայնիվ իմացել է եւ ոչինչ չի արել, Արմեն Սարգսյան, այդ դեպքում դուք հանցագործ եք։ Ինձ հետո հետաքրքիր է մեկ այլ բան, երբ որ Բրիտանիան վետո դրեց ՆԱՏՕ երկրների միջամտությանը Արցախի այս պատերազմական շրջանում, ինչ եք անում դուք, որ ունեք բազմաթիվ ռեսուրսներ եւ ծանոթներ Բրիտանիայում։ Արդյոք արել եք որևիցե զանգեր կասեցնելու այդ վետոն, որը փաստացի կապեց եւ Ամերիկայի, եւ Ֆրանսիայի ձեռքերը, որևիցե բանով Հայաստանի Հանրապետության օգնելու համար։ Ու եթե չեք արել, ապա ումից ինչ հրաժարական եք պահանջում, կամ դուք երբ եք գրելու ձեր հրաժարականը։ Որովհետև միայն գործողություն անողները չեն, որ հանցագործ են, այլ նաև անտարբերությամբ այդ ամենին նայողները, որոնք ավելի հանցագործ են։ Եթե ինչ-որ մեկին սպանում են, միայն մարդասպանը չէ հանցագործ, այլ նրա կողքը կանգնած անտարբերությամբ այդ ամենին նայողը։
Եվ եթե մեղավորներ ենք փնտրում, պիտի փնտրենք նաև այստեղ, այն բոլոր ապիկար քաղաքական գործիչներին, որոնք ոչինչ չարեցին, օգնելու Հայաստանին։ Եվ թե հրաժարականներից ենք խոսում, ապա երբ են գրելու Սփյուռքի լոբիզմի զբաղվող բոլոր կազմակերպությունների ներկայացուցիչները, երբ են իրանց հրաժարականները գրելու, քանի որ 30 տարուց ավել տապալել են լոբիզմը։ Ընդդիմադիրներին եմ ուզում հարցնեմ, որպես կողքից նայող մարդ, որը իրավունք ունի ասելու հարցեր բարձրացնելու, ասենք օրինակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից հնչող հարցեր։ Օրինակ, երբ որ դուք հավաքվում եք Ազատության հրապարակում եւ ասում եք, որ դուք գաք, ամեն ինչ լինելու է շաքար լոխում, այդ ինչպես է լինելու։ Ունեք դուք ծրագիր քաղաքական։ Ուր է այդ ծրագիրը։ Ինչպես եք լուծելու այդ համաձայնագրի հարցը։ Նորից պատերազմ եք սկսելու։ Ինչ ուժերով։ Ինչպես։ Ինչ զենքերի հաշվին։ Արտաքին որ երկրների հետ համաձայնություն գալով։ Ով է լինելու ձեր վարչապետի թեկնածուն։ Երբ որ Արմեն Սարգսյանը ասում է ժամանակավոր հանձնաժողով է ստեղծվելու, ով է լինելու այդ հանձնաժողովի անդամները, ովքեր, 17 կուսակցությունների անդամները, որոնցից համարյա թե ոչ մեկ չի գնացել առաջնագից, ավելին, համար առաջին ընդդիմության քաղաքական ընդդիմության ներկայացուցիչ քաղաքական գործիչ Գևորը, ասում էր գնամ ինչի նեշնահատակ դառնամ, հողին հավասարացնելով այն մարդկանց անձնազոհությունը, որոնց այդ պահին իր նմանի անվտանգությունն էին պահում։ Նրանք են լինելու այդ ժամանակավոր կառավարության մեջ, որ ուժերն են ձևավորելու այդ կառավարությունը։ Իսկ ով է լինելու ձեր վարչապետի թեկնածուն, թե ասենք էտի քինդր ձվիկա, միայն իշխանություն գալուց հետո պիտի կոտրենք ու տեսնանք, թե ինչ գազանիկ պիտի մեջից դուրս գա։ Կա ծրագիր։ Ուր այդ ծրագիրը։ Ինչպես եք կասեցնելու այդ համաձայնագիրը։ Ունեք ծրագիր։ Եթե ունեք, ինչի համար սպասեք իշխանության փոխվելուն, հենց հիմա սեղանի շուրջ նստեք իշխանության հետ, քննարկեք այս բոլոր հավանական ձևերը, տվեք ձեր խորհուրդները, փրկեք մեր երկիրը այս օրասական պահին, հետո նոր տվեք ձեր քաղաքական կռիվը։ Համել ընթացքում ձեռի հետ վստահություն ձեռք կբերեք ժողովրդի հետ, թե չէ ինչի հաշվին, դատարկ խոսքերի հաշվին պիտի ձեզ տա ժողովուրդը իր վստահության քվեն։ Չէ որ 30 տարի այդ խոսքերը արդեն լսել են, նույնիսկ անգիր են արել։ Եվ եթե չունեք ծրագիր, ապա ինչի եք ձգտում իշխանության գալուն, որն է ձեր նպատակը։ Եվ ինչ է նշանակում մարդասպանության կոչերը։ Բռնությունով լուսավոր Հայաստանի ներկայացուցիչն ասում է ուժով պիտի վերցնենք, բռնի ուժով կվերցնենք իշխանությունը։ Նաիրա Զուրաբյանը հայտարարում է, թե արյունով լինի մենք կվերցնենք իշխանությունը, նա պետք է գնա։ Ինչ հասա նշանակում։ Ամերիկայում քաղաքական գործիչ այդպիսի հայտարարություն անելուց հետո իսպառ կան հետանար, ինչ որ միտեղ պատվալում, միջև անցներ վտանգը։ Այդ տեսակ սցենարի։ Եվ սիրելի կառավարություն, դուք տիրապետում եք իրավիճակին այսօր երկրում։ Եթե ձեր վրա այսօր զինված, չգիտեմ, հեղաշրջման փորձ են կազմակերպում, ու դուք նրանց ձերբակալում ու բաց եք թողում, արդյոք ինչպես եք ուզում, որ Հայաստանի Հանրապետությունը քաղաքացին վստահի ձեզ, որ դուք կարող եք ապահովել իր անվտանգությունը։ Դուք տիրապետում եք իրավիճակին։ Հարգելի իշխանություն։ Նաիրա Զուրաբյանի դեպ շնորհակալություն, որ դու ամեն ինտերվյուիդ ընթացքում անդրադառնում ես իմ անձին։ Ես շոյված եմ, որ դու այդքան շատ հաճախ հիշում ես ինձ եւ իմ անունը։ Միտքում դրելով իրոնիան քո ասացի, ես հասկացել եմ քո մեսեջը։ Դու ինձ անուղակի ձևով, այն Մարուկյան կար է մի հատ, ես ինձ սպառնում ես։ Այդ մոմենտն է։ Դուք ինձ սպառնում եք, ու նոր չի, որ դուք սպառնում եք ու ձեր կուսակցությունը։
Դեռ ամառվանից դուք գիտեք ինչպիսի թեժաշուն էր սպասում, ու դուք ասում էիք ինձ, որ ինձ էլ, Նիկոլիս էլ, ձեր բառերն եմ ասում, ցիտում եմ ձեր բառերը, պիտի քաշեք ասֆալտին, հələ դուք մենք մեր հալը կտենանք։ Եվ այսօր ձեր այուն կանչող հայտարարությունները ինչ շատ բան են բացատրում։ Սակայն ես ուզում ձեզ զգուշացնել, որ Սփյուռքը գիտի պատասխան տալ ու դուք դրա դառը փորձը ունեք։ Մի չափեք Սփյուռքի համբերությունը։ Եվ ինչ է նշանակում ձեր ասած համար առաջին քաղաքական ուժի, համար առաջին քաղաքական գործիչ այդ կուսակցության արյունով իշխանության գալու սպառնալիքները։ Դուք այդպես եք կառավարելու երկիրը։ Դուք այդպես եք պատկերացնում այս նոր եկող իշխանությունը այս պատերազմական երկրում։ Եվ ինչպես պիտի ձեզ հայաստանցին իր վստահության քվեն տա այս ամենից հետո։ Եվ դու արյունն եք թափելու քաղաքացիների, քաղաքացիական պատերազմների հրահրմամբ։ Հարգելի իշխանություն, ինչպես եք ուզում, որ քաղաքացին շարունակի ձեզ վստահել, ձեր վարած քաղաքականությունից ելնելով։ Դուք ինչ ծրագիր ունեք այս իրավիճակից դուրս գալու համար։ Որն է ձեր ծրագրերը, ինչպես եք երկիրը հանելու այս տեսակ իրավիճակից։ Հազարավոր զինվորներ են գալիս, որոնք այսօր վիրահատության խնդրի առջև են կանգնած, որոնք շտապ են, որովհետև եթե այդ մարդուն չլինի այդ վիրահատությունը, հնարավոր է կկորցնի իր ձեռքն ու ոտքը ու դառնա կոտրված մի հավելյալ կյանք։ Եվ այդ վիրահատություն անելու համար այսօր բյուջեն փող չկա։ Ունեք ծրագրեր, ինչպես եք դա իրագործելու, ինչպես եք դուք այդ մարդկանց օգնելու։ Կամ այն ընտանիքներին, որոնք զինվոր են կորցրել, հայր են կորցրել, ընտանիք կերակրող են կորցրել, ովքեր են պահելու այդ երեխաներին։ Ունեք ծրագրեր։ Ընդդիմություն, դու ունես այդպիսի ծրագիր։ Իշխանություն, ձգտող ընդդիմություն։ Որն է քո ծրագիրը ու որտեղ են ընդհանրապես ձեր ծրագրերը այսօր հասական պահին։ Որ մեկը տա այսօր ժողովրդի մասին մտածում։ Ես իրոք փնտրում եմ ու չեմ գտնում։ Ոչ միտեղ ոչ մեկ չի խոսում ծրագրերի մասին։ Ոչ մեկ։ Դժոխք տեսած մարդիկ հազարներով գալիս են դիրքերից։ Մարդիկ, որոնք պիտի շարունակեն ապրել։ Իրենց ձեռքերի մեջ իրենց ընկերներին կորցնելուց, արունակամությունը տեսնելուց հետո։ Ինչպես եք այդ մարդկանց հոգեբանական կարիքները հոգալու։ Ունեք ծրագրեր, հարգելի իշխանություն, հարգելի ընդդիմություն։ Ընդդիմության ներկայացուցիչներ, դուք այսօր բավականին ռեսուրսներով հարուստ կուսակցություններ եք։ Երկար, բարակ, կապեր ունեք, գումարներ ունեք։ Ինչքան այդ գումարներից դրվեց այդ զինվորներին զինելու համար, որ չլինեին հազարավոր զոհեր։ Եվ եթե չի արվել, ապա ինչով Հայաստանի Հանրապետության քաղաքացին վստահ լինի, որ հիմա արվելու է։ Եվ իր կարիքները հոգալու եք։ Ունեք առաջարկներ փախստականներին տեղավորելու հարցում, տնավեր մարդկանց տնավորելու հարցում։ Ես ամաչում եմ ուղղակի, որ այսպիսի վտանգավոր իրավիճակ է ստեղծվում Հայաստանի շուրջ, որ տերորիզմը տեղափոխվում է Սիրիայից դեպի Արցախ եւ Իրանի սահման, որ այսօր այսպիսի COVID-19-ը տարածվել նույնիսկ բանակում, սա եզակի դեպքն է երևի աշխարհում, որ COVID-ը բանակ է մտել, որ զինվորը հոգաբորբով դիրք է պահել։ Եվ այս ամենը թողած մենք այսօր իշխանության կռիվ ենք անում։ Սա ազգային ողբերգություն է, նյուժելի չեք հասկանում։ Էս ինչ ապիկար քաղաքական գործիչներ եք դուք։
Բոլորդ։ Լավ է ժողովուրդը ինչ անի, որ մեկիդ հավատա, երբ որ ոչ մի տեղից, ոչ մի իրագործված ծրագրի առաջարկ նույնիսկ չկա։ Ու թողած այս ամենը առանց խորքը մտածելու այն սքի մասին, որ այսօր ամեն մի հայի տուն է մտել, Ազատության հրապարակում ցույցեր են անում, ցուցարարներին եմ ուզում հարցնեմ։ Դուք ազգային սուքը չեք տեսնում։ Դուք այդ ցավը չեք ապրում։ Ձեզ այս ամենը չի վերաբերվում։ Ձեր տանդուռը չի թակել այս ողբերգությունը։ Եթե միջև սփյուռք ա մեր տանդուռը թակել, ես այսօր կորցրած հարազատներ ունեմ։ Իմ ընկերն այսօր ադրբեջանական վիդեոների մեջ գերի ինգել։ Ու ես նա վիդեոյով եմ տեսնում այդ ամենը։ Նյուժելի Ազատության հրապարակի ցուցարարի դուռը ստա չի թակել։ Եվ ես ինչ տեսակ վերաբերմունք հայ սքի մեջ, այս տեսակ երկիրը ցնցումների տաներ։ Դուք հասկանում եք, որ քաղաքացիական պատերազմը կլինի Հայաստանի Հանրապետության պետականության ինքնասպանություն։ Որպես սփյուռքահայ, ես չեմ պատրաստվում կրակի վրա բենզին լցնեմ եւ կողմեր բռնեմ։ Ես կարծում եմ, որ ներքին քաղաքական այս իրավիճակը պիտի լուծվի քաղաքական գործիչների բանակցությունների միջոցով։ Ես կոչ եմ անում երկրի հանրապետության կառավարությանը եւ ընդդիմությանը նստել բանակցությունների սեղանին, առաջարկել ծրագրեր շատ կարևոր հարցերին լուծում տալու, առաջինը փախստականներին տեղավորելու, վիրավորների վիրահատություններով զբաղվելու, նրանց հոգեբանական կարիքները հոգալու ինստիտուցիոններ սարքել, պատրաստել, հրավիրել մասնագետներ Սփյուռքից եւ այդ ծրագրերը անմիջապես իրագործել, որտեղ դրանք շտապ են։ Հետո նոր քննարկեք, իշխանություն եք փոխում, ժամանակավոր իշխանություն եք ստեղծում, ինչ եք անում, քննարկեք քաղաքական սեղանի շուրջ, քանի որ սա ցույցերով հրապարակներում լուծվող հարց չի, հատկապես քաղաքական եւ աշխարհագրական այս պայմաններում, որ հիմա ձևավորվել է Հայաստանի եւ Արցախի շուրջ։ Որովհետեւ ձեզ նայում են միլիոնավոր մարդիկ, ոչ միայն Հայաստանից ու Արցախից, այլ նաեւ Սփյուռքից։ Որովհետև ձեր առաջնորդության կարիքն ունեն այս մարդիկ եւ անտանելի է այս սպասողական վիճակը, որ մարդ չգիտի ինչ անկը կալի իր սեփական երկրի, սեփական հրապարակում Երևանի կենտրոնում, որտեղ արյուն թափելուց է խոսվում ընդդիմության կողմից կամ, չգիտեմ, իշխանության կողմից։ Ընդդիմության ինչ-որ ակտիվիստների վրա հանկարծ ինչ-որ հարձակումներ են լինում։ Ես կարծում եմ, որ հող է նախապատրաստվում բռնակալ իշխանությանը ներկայացնելու եւ քաղաքական պատերազմի տանելու։ Եվ ասում եմ ձեզ, ու զգուշացնում եմ, երկու կողմին էլ, եւ իշխանության, եւ ընդդիմության հատկապես, որտեղից հնչում են այս արյուն թափելու կոչերը։ Դուք պատասխան եք տալու դրա համար եւ պատմությանը, եւ Սփյուռքին, եւ տեղի ժողովրդին։ Եվ այն չի մոռացվելու։ Թող ձեզ չթվա, որ պահի տակ ձեր գրանցած հաջողություններով, որ կողմից էլ ուզում լինի, միլիոնավոր մարդկանց վտանգի մեջ տանելով, դուք դա մարսելու եք։ Համենայն դեպս իմ մեջ շատ բան է փոխվել այս պատերազմից հետո։ Իմ բոլոր արժեքները փոխվել են։ Ես արդեն անձնական վիրավորական խոսակցությունների մեջ էլ չեմ մտնում, որովհետև ամեն անգամ մտածում եմ, որ իմ ժամանակը վատնում եմ ինչ-որ մեկի հետ, որի բերանից թարախ ու թույն է թափում, երբ այդ ժամանակը ես կարող եմ օգտագործել այսքան անմեղ մարդկանց, այսքան կոտրված մարդկանց ինչ-որ ձևով օգուտ տալու համար։ Ես իմ ժամանակս այլևս ափսոսում եմ։ Փոխվել է նաև իմ արտաքին քաղաքականության վերաբերվող իմ հայացքները։
Ես այլևս չեմ հույսս դնում զգացմունքների վրա։ Ես TBN եմ զանգել, TBN հեռուստաբան, քրիստոնեական հեռուստաընկերություն։ Անընդհատ եմ զանգել այս 40 օրվա ընթացքում, որտեղ նրանք ունեն 100 միլիոնից ավել աուդիտորիա։ Եվ նրանք չպատասխանեցին իմ ոչ մի զանգին, իմ ոչ մի կոչին։ Իսկ ես, այ ձեր նման, դրամատիկ ազգ ենք, չէ՞, սպասում է, որ մեզ պիտի օգնության հասնեն, որովհետև մենք առաջին քրիստոնյա երկիրն ենք։ Եվ երբ որ զանգեցի ես վերջերս նրանք վերցեցին հեռախոսը եւ ասացին, ինչպես կարող ենք աղոթել ձեզ համար։ Ես ասացի, աղոթեք ձեզ համար, որովհետև այնինչ կատարվեց Արցախում, այնինչ կատարվում է Հայաստանում, ձեր դուռն է բախելու շատ շուտով։ Որովհետև դա այդպես է։ Եվ այսօր շատ բան է փոխվում աշխարհում մեր աչքի առաջ։ Եվ այս մարտահրավերները դրված են Հայաստանի առաջ, ու մենք չգիտենք, ու մենք չունենք ոչ մի ծրագիր։ Նույնիսկ 1 տարվա ծրագիր չունենք այս խնդիրները լուծելու համար։ Ուր մնաց 10, ուր մնաց 20։ Ստե մեկը գրել է պատասխան են տալու Աստծուն, այո։ Դուք մի մոռացեք, որ Աստված նայում ու ամեն ինչ տեսնում է։ Ասեմ ավելին, նա իր վերջնական խոսքը դեռ չի ասել։ Չի ասել։ Իսկ վերջին խոսքը միշտ էլ Աստծունն է։ Հավատացած եղեք, ամեն իրավիճակում եւ ամեն պատերազմի մեջ։ Եվ ես հավատում եմ եւ հույս ունեմ։ Ես հավատում եմ, ոչ թե հույս ունեմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Որովհետև ամեն ինչ փոխվելու է։ Ամեն ինչ։ Եվ մենք պիտի պատրաստ լինենք այդ մարտահրավերներին։ Կոչես Հայաստանի Հանրապետության իշխանությանը եւ ընդդիմությանը տալ այս հարցերի պատասխանը Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Հրապարակներից հավաքվել գնացեք ձեր կաբինետները, Նաիրա Զորաբյան, դուք մարդու իրավունքների պաշտպան եք։ Ինչքան հիշում եմ, չէ՞, այդ հարցերով եք զբաղվում։ Փոխանակ հրապարակներում նստեք ու ժամավաճառությամբ զբաղվեք այս կարևոր պահին։ Լավ կլինի ռեպորտներ գրեք, թե ինչպիսի պատերազմական հանցագործություններ արել Ադրբեջանը։ Կցեք փաստեր եւ ուղարկեք Եվրոմիություն։ Որպեսզի Ադրբեջանը մեզից առաջ ընկած չգնա մեզ դատի տա, դուք եղեք այդ ապասերը հավաքողը եւ այդ կառույցի մեջ ներգրաված անձը կատարեք ձեր անմիջական պարտականությունները հրապարակներում ասֆալտ մաշելու տեղը։ Թե չէ ով պիտի անի այդ հարցերը, եթե ձեզ են նշանակել։ Կամ հրաժարվեք ձեր պաշտոնից, թույլ տվեք մարդիկ գան եւ այդ գործը անեն, որտեվ այն սпасել չի կարող։ Ու հետո հանկարծ կգան կասեն, Հայաստանի Հանրապետություն դու այսքան միլիարդ դոլար ես պարտք Ադրբեջանին, նորից երկուսակցությունը վայնասուն կբարձրացնի, չէ՞։ Ապիկար քաղաքական ուժեր, էլ չեն ասի աղջիկ ջան, դու ախր գործը չէիր անում։ Ազատության հրապարակում նստել էիր աստիճանների վրա, դերետ էիր մաշվում։ Մեղադրելը հեշտ է։ Գործով ցույց տվեք, որ դուք վստահության արժանի եք, եւ ձեզ թողընտրի ժողովուրդը։ Ես դեմ չեմ։ Ապացուցեք ձեր գործերով, որ դուք արժանի եք այս չտեսնված ժողովրդի, այս տանջված ժողովրդի ղեկավարները լինելու համար։ Եվ սա վերաբերվում է նաեւ իշխանությանը։ Ցույց տվեք, որ դուք կարող եք պաշտպանել ձեր հանրապետության քաղաքացիներին ամեն տեսակ արյունալի սպառնալիքներից եւ թույլ մի տվեք քաղաքացիական պատերազմ։ Արդյոք ձեր ուժային կառույցները այսօր ի զորու են կատարելու այս պատասխանատու գործը այսօր։ Եվ ամեն տեսակ հարց քաղաքական, դուք քաղաքական գործիչ եք, չէ՞։ Պետք է որ դուք ամենալավը կարանաք բանակցեք, նստեք բանակցեք։ Նստեք առաջ քաշեք ծրագրեր, այս հենց թեկուզ այս համաձայնագիրը չեղարկելու համար, առաջարկեք, առաջարկություններ արեք, քննարկեք եւ իրագործեք։ Իսկ Սփյուռքին ես կոչ եմ անում հերրու մնալ ներքաղաքական այս կրակի վրա բենզին լցնելուց։ Եվ առավել եւս կուսակցական շահերը մի ներկացրեք Սփյուռքի անունից հայտարարություններ։ Սփյուռքը այսօր լիքը գործ ունի։ Ես հասկացա մի բան։
Իմ թիմի հետ, այսինքն միայն ես չէ, իմ թիմում շատ հետաքրքիր ու բանիմաց մարդիկ կան։ Մենք քննարկել ենք, պատկերացրեք մի քանի օր հենց այս դեպքից հետո, մենք գիշերը ժամը 4-ին ենք տուն գնում, մինչև լուսաբաց։ Ժամերով մենք քննարկում ենք տարբեր ծրագրեր ու առաջ ենք քաշում տարբեր վարկածներ։ Եվ հասկացել ենք մի բան, որ այն սիստեմները, որ գործել են, այլևս չեն գործում։ Այնպես ինչպես աշխատել է Սփյուռքը, չի աշխատում։ Սփյուռքը մի համայնք անում է 100,000, մի համայնք անում է 1 միլիոն, մի համայնք անում է 10 միլիոն։ Եվ ինչ որ փոքրիկ պրոյեկտներ, մի հատ դպրոց, մի հատ ընտանիք, հետո ստացվում անեց, որ մի ընտանիքին մի քանի անգամ ենք օգնում, իսկ մի ընտանիքը ընդհանրապես դուրս ամնում ցանկացած օգնությունից, որտեղ ճարպիկ չի կամ ինչ որ մեկին չի ճանաչում որևիցե համայնքում։ Այսինքն ստացվում է ոչ կոորդինացված, ոչ ճիշտ աշխատանք, եւ մենք այսպես աշխատել ենք տարիներ, տասնամյակներ շարունակ։ Մենք հասկացել ենք, որ լոբինգը 0 է։ Այսօր ոչ մի քաղաքական գործիչ, ում հայերը ձայն են տվել, ոչ մի բան չարեց այսօր օրհասական պահին Հայաստանի համար։ Որ մենք մեր ձայնը չենք կարողանում ծախենք այս քաղաքական գործիչներին եւ նրանց հաշվետվության կանչենք մեր օրհասական հարցերին, մեր հարցերին լուծում տալու համար։ Չի աշխատում այդ համակարգը։ Սփյուռքը պիտի ձևավորվի մի նոր կառույցի մեջ, միասնական ու գլոբալ, որտեղ բոլորի գումարները միտեղ պիտի լինեն, եւ չպիտի լինեն 100,000, 1 միլիոն, այլ պիտի լինեն միլիարդներ։ Եվ այդ միլիարդներով պիտի հզորացվեն բոլոր համայնքները։ Մի համայնք կա կարիք չունի դպրոցի, մի համայնք կա դպրոցի կարիք ունի։ Մի համայնք մշակույթային կենտրոնի կարիք ունի, մի համայնք սպորտզալի։ Եվ մենք պիտի իրագործենք այս ծրագրերը համայնքներում ու ոչ միայն, այլ նաև Հայաստանում։ Մենք պիտի գանք ու ասենք Հայաստանի Հանրապետություն, ինչ ծրագիր ունես դու կրթության ոլորտում։ Մենք ոչ միայն առաջարկում ենք քեզ մեր մասնագետներին եւ ոչ միայն վճարում ենք այդ մասնագետներին, որ գան 1 տարի կոնտրակտով, 2 տարի կոնտրակտով զարգացնեն կրթության համակարգը Հայաստանի Հանրապետությունում, այլ նաեւ վճարում ենք նրանց համար, քեզանից փող չի գնում, քեզանից մենակ գնում է այն, որ դու կառավարես եւ կազմակերպես այս աշխատանքը։ Ում հետ կարող է աշխատել Սփյուռքի այս մեծ գլոբալ կառույցը։ Նույնը առողջապահության ոլորտում քիչ ունենք վիրաբույժներ, որոնք բարձր կարգի մասնագետներ են, չեն կարող գալ եւ տրենիրովկա անել այդտեղի մասնագետներին, կամ այդտեղի մասնագետները գան տրենիրովկա անեն մեզ, միգուցե ձեր բժիշկներն ավելի լավն են։ Կամ գերհատկեցած բժշկական սարքավորումներ ստեղծվի ինժեներների կողմից հենց տեղում, որը նաեւ աշխատատեղեր կստեղծի։ Եվ այդ ամենը կարվի Սփյուռքի գումարներով։ Կամ ազգբանակ ծրագրի շրջանակներում։ Ամեն ինչ հնարավոր անել, եթե միասնական ենք մենք բոլորս, համայնքները միասին, Հայաստանը միասին, քաղաքականության մեջ միասին, տարբեր ոլորտներում համագործակցելով։ Մենք ինչ պակաս ենք հրեա ժողովրդից, որ եթե չասեմ առավել ենք, ավելի ջիգյարով ու ավելի խելացի, բայց կազմակերպված չենք ու պառակտված ենք։ Իզուր չեն ասել, որ հայերին հնարավոր չի հաղթել, նրանց միայն կարելի է պառակտել։ Ես միասնության կոչ եմ անում։ Ես փոխել եմ, ես հասկացել եմ, որ իմ մեթոդը նախկինում չի աշխատել։ Ես հասկացել եմ, որ հիմա առաջ նոր սիստեմներ առաջ քաշելու, նոր ծրագրեր առաջ քաշելու, գլոբալ ծրագրեր ամբողջ Սփյուռքի համայնքների եւ Հայաստանի զարգացման հարցում միանշանակ երկխոսություն, համագործակցություն պետք է կատարվի եւ նոր բան պիտի ստեղծվի, նոր Սփյուռք պիտի ձևավորվի, որպեսզի ունենանք գումարներ միլիարդներով ու ասենք մի քանի միլիոն Ավստրիայի համայնքին գնացեք եւ սատարեք այս քաղաքական գործին, որ մեր հարցը դնելու է Ավստրիայի կոնգրեսում եւ լուծելու է այս Հայաստանի համար։ Ահա միլիոնները վերցրեք, գնացեք, օգնեք նրան։ Կամ այս մի միլիոնը այս մի քաղաքական գործչին այս հարցը բարձրացնելու համար։ Ասում էր, չէ՞ Ադրբեջանի մասնագետը, ինտերվյուն լսեք, ասում էր, кто платит, тот и заказывает музыку։ Ցավոք է դասը իրանք ավելի վաղուց են հասկացել, քան մենք։ Ադրբեջանը ունի նավթ, մենք ունենք Սփյուռք։
ու բավականին հարուստ սփյուռք, ուղակի պառակտված, հիասթափված, քցված, վստահություն չունեցող սփյուռք։ Եվ սա պիտի փոխվի, աշխատանք պիտի տարվի, ներգրավել պիտի բոլոր սփյուռքահայերին, ոչ թե ինչ-որ մի մասին, այլ ամբողջ սփյուռքահայությանը։ Պիտի լսենք նրանց ծրագրերը, համագործակցենք ներդրումների շրջանակներում, բերենք Հայաստան, ստեղծենք աշխատատեղեր, գլոբալ ծրագրեր, ոչ թե մի հատ խանութ ստե, մի հատ խանութ ընդե, այլ մեծ գլոբալ ծրագրեր, ռազմաարդյունաբերություն պիտի զարգացնենք։ Սեմինարներ պիտի կազմակերպենք, այս պահին հոգեբանական մեծ ինստիտուտ պիտի ձևավորենք Հայաստանում։ Ու ոչ միայն զինվորների համար, այլ նաև նրանց ընտանիքների համար, գերիների ընտանիքների համար, եւ ընդհանրապես Արցախի եւ Հայաստանի բնակչության համար, նրանք էլ պակաս ստրես չեն տարել, ապրելով այդ իրավիճակում։ Իմ սիրտ ուղակի կտոր է լինում։ Ես պատկերացնել անգամ չեմ ուզում, ինչ դժոխքի մեջով ենք մենք անցնում այսօր, որպես ազգ ու որպես ժողովուրդ։ Եվ ինչու՞ չէ, այս ապրումները ունի նաև սփյուռքահայը։ Ինչպես ենք սփյուռքահային օգնելու, անցնելու այս դժվար իրավիճակների միջով։ Ես ուղղակի ուզում եմ ասեմ, միասնական պետք է լինենք իմ ազգ, իմ վիրավոր ազգ։ Ամեն ինչ դեռ նոր է սկսվում։ Ու մենք կարող ենք միասին, բոլորս միասին կարող ենք դա անել, կազմակերպված, սրտացավ, իրար հանդեպ բարություն շնչող, ոչ թե թույն ու թարախ, ոչ թե իրար մեջ սխալ փնտրելով, մեղավորներ փնտրելով, մատնացույց անելով, այլ հիշելով այս երեք մատը եւ ասելով ես ինչ կարող եմ անել։ Որն է իմ դերը։ Ես միասնականության եւ սթափության կոչ եմ անում, սիրելի հայրենակիցներ, Հայաստանում բնակվող իմ սիրելի հայրենակիցներ, հեռու մնացեք ներքաղաքական այս ցնցումների մասնակիցը լինելուց, զերծ մնացեք նրանց կողմից օգտագործվելուց հերթական անգամ։ Մի մասնակցեք, դուք ավելի բարձր եք, քան այդ քաղաքական խաժամուժը։ Դուք սրտում այսօր ազգային ցավ ես կրում, իմ ժողովուրդ։ Սքացող մայրեր են ամենուրեք, սքացող ընտանիքներ, կոտրված կյանքեր։ Մենք այնքան գործ ունենք այսօր անելու։ Եկեք անենք, սփյուռք, եկեք գործենք։ Ոչ թե ցույցեր անենք, գոռանք ոչ մի թիս հող, որտեվ թիս հող պահողները սահմանում են այսօր։ Այլ միավորվենք ծրագրեր իրականացնելու շուրջ, նրանց օգնելու համար։ Մենք այսօր հյուծված ու հալածված երկիր ունենք, քովիդի պատճառով, տնտեսական քրաշ ունենք այսօր։ Ռազմական, պատերազմական իրավիճակ ունենք այսօր, կոտրված ճակատագրեր, վիրավորներ, գերիներ, էլ որն ասեմ, էլ որը։ Մենք կարող ենք օգնել, սփյուռք, միավորվել է պետք մեզ։ Իմ թիմը արդեն ձեռնամուխ է եղել, արդեն քանի օր է, տարբեր համայնքների հետ խոսելով, ձևավորելով այդ միասնությունը համայնքների մեջ։ Եթե ուզում եք մեզ հետ կապնվել, եթե առաջարկներ ունեք, ծրագրեր ունեք, կամ կցանկանաք մասնակցություն ունենալ այս ծրագրերի շուրջ, դիմեք մեզ, զանգեք 818 878 կարծեմ 8000 տենց էր համարը մեր օֆիսի։ Թողեք ձեր կոորդինատները, թող թույլ տվեք զանգենք ձեզ, ասենք ինչ ծրագրեր մենք ունենք, ինչ առաջարկներ դուք ունեք, երկխոսություն լինի, քննարկումներ լինեն, միավորվենք եւ օգնենք մեր խեղճ ու կրակ ու հալածված ժողովրդին։ Որովհետեւ այստեղ ամեն մեկը, ամենից շատ հենց մեր այդ ժողովուրդն է տանջվում, տառապում։ Ես ձեզ յուրաքանչյուրիդ գրկում եմ, սիրելի հայրենակիցներ, իմ հայաստանցի, իմ արցախցի հայրենակիցներ։ Ես ձեր բոլորի ցավը կիսում եմ, ցավակցում եմ եւ ասում եմ, որ Աստված մեզ հետ է, նա իր խոսքը դեռ չի ասե, չհուսահատվես իմ ազգ, չհուսահատվես, ամեն ինչ Աստծո ձեռքերի մեջ, ամեն ինչ կարա փոխվի, ամեն իրավիճակ։ Ով կարող է գնալ քեզ դեմ, եթե քեզ հետ է Աստված։ Աղոթք ունի 3 պատասխան, այո, ոչ կամ ոչ հիմա։ Եվ ես կարծում եմ, որ Աստծո պատասխանը ոչ հիման է։
Որովհետև մենք ազգովի պիտի փոխվենք։ Այ, մեր մեջից այս կեղտը պիտի մաքրենք, առաջինը։ Մեր մեղքերին թողություն խնդրենք, ներում ստանանք, որովհետև այն ձևի ազգ, որ այնպիսի մեծ առաջադրանք ունի իր առաջ դրված, պիտի միավորված, սիրող, հոգացող, բարձացնող ազգ լինի։ Մենք առաջին այդպիսի ազգ պիտի դառնանք Աստծո համար։ Ես օրհնում եմ ձեզ բոլորիդ եւ աղոթում եմ, շատ եմ աղոթում ձեզ համար եւ իմ թիմը նույնպես։ Դուք էլ աղոթեք։ Եկեք մաքրվենք որպես ազգ։ Հերո թողնենք այս ամեն այս խոսակցությունները, ես ինչպես եմ անում, դուք էլ արեք։ Ես այլևս չեմ ներքաշվում այդ խոսակցությունների մեջ, չեմ վիճում, չեմ ապացուցում իմ ճշմարտությունը, ես գործով եմ ապացուցում։ Հիմա պիտի ոչ թե խոսքեր լսենք, այլ գործեր անենք։ Հիմա պիտի հավատանք միայն գործեր անողներին, այլ ոչ թե խոսացողներին։ Շնորհակալ եմ, որ նայում եք։ Դուք հրաշք ազգ եք, հիշեք, ինչ էլ որ լինի, մենք լավ ազգ ենք, ուղղակի պիտի հասկանանք դա, խորը ըմբռնենք եւ Աստծո ճանապարհով, Աստծո առաջնորդությամբ առաջ շարժվենք։ Ամեն ինչ դեռ առջևում է, ամեն ինչ դեռ լավ է լինելու։ Հաջողություն ձեզ, Աստված օրհնի բոլորիդ օջախները եւ ընտանիքները, ուսփոփի բոլորիդ սգացող սրտերը։